Ընկերներ, հարգելի պարոն Ոսկանյան, հարգելի պարոն փոխմարզպետներ, հարգելի լրագրողներ, բոլորիդ ուրախ եմ ձեզ տեսնելու այստեղ և ուրախ եմ, որ ընդունելով մեր հրավերը նաև գտնվում եք այս միջոցառմանը, որը ինքնին հաշվետվողականությամբ մեկ գործընթաց է։ Ձեր թույլ տվությամբ, քանի որ բարձրախոս չկա, ես դիմակը հանեմ, սոցիալական հեռավորությունը պահպանում եմ, որպեսզի լսելի լինի։ Նախ շատ ուրախ եմ եւ ինձ համար պատասխանատու է, որ աշխատանքային 100 օրվա ամփոփումը առնում ենք Լեռնակերտում, արդիք խոշորացված համայնքում։ Ասեմ, որ սա ինքնանպատակ չէ, այլ որոշակիորեն աշխատանքային մոտեցման ցուցաբերում է, որովհետեւ ինչպես կառավարությունն է միտված, որ ունենանք ապակենտրոնացում Երևանից դեպի մարզեր, մենք էլ կարծում եմ, որ մեր մարզում նույն ձեռագիրը պաշտպանելով պետք է կարողանանք այդ ապակենտրոնացումը ապահովել մարզկենտրոնից դեպի համայնքներ։ Այսօր 100 օրվա միջոցառումը անցկացնում ենք այստեղ, լիահույս եմ, որ առաջիկայում մեր մյուս միջոցառումների սպեկտրում նկատի կունենանք մեր մյուս համայնքները և կկարողանանք այսպիսով նաև որոշակիորեն շունչ, կենդանություն, ինչու՞ չէ նաև զբոսաշրջային գրավչություն ապահովել բոլոր համայնքներին։ Խոսելով իմ պաշտոնավարման 100 օրերի մասին, պետք է նշեմ, որ բավականին բարդ գործընթաց է եղել և լինեմ անկեղծ, ինձ համար խնդիր էր, թե օրենսդիրից գործադիր տեղափոխումը արդյոք կարողանամ սահուն իրականացնել, ինձ մշտապես պատկերացրել եմ օրենսդիր դաշտում, բայց կարծում եմ, որ այս 100 օրերի ընթացքում որոշակի ձեռագրային սկզբունքներ և աշխատելաոչ կարողացել եմ ցուցադրել նաև գործադիր ոլորտում։ Պետք է նշեմ, որ այն կատարված աշխատանքը, որը տեսանելի եղել է, որը նկատելի եղել է, առավելապես եղել է թիմի աշխատանք և եթե ունեցել ենք հաջողություններ և անհաջողություններ, դա բնականաբար մի ամբողջ կառույցի, ենթակա կառույցների և ինչու՞ չէ նաև ժողովրդի փոխգործակցության արդյունք է, որովհետև ես վստահ եմ, որ որևէ պետական պաշտոնյա չի կարող հաջողել, եթե չի լսում և չի տեսնում այն խնդիրները, որոնք մատնանշում են մեր քաղաքացիները, և միայն ակտիվ փոխգործակցության արդյունքում մենք կարողանանք նոր մակարդակի բարձրացնել պետական կառավարումը։ Ինձ համար բավականին բարդ շրջան էր, որովհետև կտրուկ անցումային գործընթացները զուգորդվեցին նաև ընտրությունների փուլով, հետընտրական զարգացումներով և մի շարք խնդիրներով, որոնք առաջացան մեր մարզում։ Խնդիրներ իրապես շատ ունենք, Շիրակի մարզը շարունակում է մնալ ամենախոցելի մարզերից մեկը տնտեսական առումով, գործազրկության բարձր շեմով, բայց աղքատությունը և տնտեսական այն խնդիրները, որոնք առկա են մարզում, ես վստահ եմ հաղթահարելի են և այս կարճ ժամանակահատվածում գործընթացները, որոնք մեկնարկ են տվել, շարունակական պետք է լինեն։ Խոսելով մեր մարզի խնդիրների մասին, չեմ կարող չառանձնացնել մեկը, մեր մարզից գերեվարված տղաների խնդիրը և անկեղծ ասած իմ փոքրիկ ուշացումը, որի համար հայցում եմ ձեր ներողամտությունը, պայմանավորված էր նաև դրանով, որ անգամ 100 օրվա ամփոփումից առաջ ես իմ պարտքը համարեցի լսել եւս մեկ անգամ ծնողներին նոր գալ, գաղտնիք չեմ լինի բացահայտած, բոլորդեր գիտեք, որ ամեն օր ժամը 12-ին հարազատները հավաքվում են Շիրակի մարզպետարանում։ Այս պայդրությամբ հաստատված գերիների ցանկից 62-ից 32-ը վերադարձել են, 30-ը գտնվում են Ադրբեջանում և գործընթացները շարունակում են, պետք է նշեմ, որ մեր հաստատված գերիների հետ հարազատները կապ ունեն, նամակագրական կապ, խոսակցական կապ և երբեմն տեսանյութերի, որը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջոցով է իրականացվում, և մենք լիահույս ենք և ճանկու երանդ չենք խնայում, որպեսի օր առաջ տղաները վերադառնան տուն։ Վերադառնալով մեր մարզի խնդիրներին, ամենակարևոր խնդիրը ես վստահ եմ, որ կմատնանշեմ մեր գործընկերները, դա գործազրկությունն է և պետք է ամեն կերպ խթանել տնտեսությանը։ Առաջիկայում տնտեսության աջակցման մեկ կենտրոնի մեկնարկ կդրվի Շիրակի մարզում, հենց այսօր հանդիպում ենք ունենալու այդ առումով, և երկրորդ կարևոր հանգամանքը այն է, որ տնտեսության խթանմանը զուգընթաց մենք պետք է ներդրումների առումով գրավիչ դարձնենք մեր մարզը։ Սա կարելի անել անմիջականորեն և բացառապես մեր լրագրողների օգնությամբ,
որովհետև մարզի գրավչությունը ներկայացնելու համար չկա ավելի լավ հարթակ, քան լրատվական միջոցները։ Եվ ես ապավինելով օբյեկտիվությանը, իսկ կարծում եմ, որ բոլորը կհամաձայնեն, որ ամենաօբյեկտիվ սկզբունքային եւ անաչառ լրագրողները Շիրակի մարզում են, եւ Շիրակի մարզի լրագրողական, այսպես ասած, դրոցը լավ դարբնոց է ընդհանրապես Հայաստանի Հանրապետության համար։ Ես կարծում եմ, որ տարբեր խնդիրներ մատնանշել եւ բարձրաձայնելուն զուգընթաց նաեւ պետք է կարողանան մեր մարզի առավելությունները շեշտադրել, եւ ես այստեղ լիահույս եմ եւ ձեր օգնության ու աջակցության կարիքն ունեմ։ Մենք մարզում փորձում ենք զարգացնել եւ նպաստել, որ յուրաքանչյուր համայնքը անկախ գործի։ Ամեն դեպքում տեղական ինքնակառավարման մասին օրենքը տալիս է այս երաշխիքները, բայց մարզպետարանն էլ որպես պետական տարածքային քաղաքականություն իրականացնող եւ այսպես ասած նաեւ որոշակի վերահսկողական գործիքներ ունեցող մարդ փորձում է ամեն կերպ այդ ամենին նպաստել եւ աջակցել։ Իմ մտածումները հայտնի են համայնքի ղեկավարներին, ասել եմ, որ պատրաստ եմ ամեն կերպ եւ ամեն ձեւ աջակցել, որպեսզի համայնքները ոտքի կանգնեն եւ կարողանան առաջ շարժվել։ Գիտեք, որ պետությունը շատ ճկուն գործիքակազմ ունի, խոսքը վերաբերում է սուբվենցիոն ծրագրերին, եւ այս տարի մենք շատ մանրակրկիտ ենք ուսումնասիրել սուբվենցիոն ծրագրերի հայտերը։ Մարզից 44 հայտ ենք ներկայացրել, որից 5-ը Գյումրի քաղաքից է եւ մնացած 39-ը գյուղական համայնքներից է։ Հիմնականում այս տարվա ընթացքում փոփոխություններ են տեղի ունեցել սուբվենցիայի կառավարության մասնաճաշնի հատվածի հետ, առավելապես մեծ ուշադրություն դարձնելով մանկապարտեզների նախակրթարանների կառուցմանը, հիմնանորոգմանը եւ վերանորոգմանը, որին հատկացվելու է պետական բյուջեի շուրջ 70%։ Վերանայվել է նաև սահմանամերձ համայնքների տոկոսային հարաբերակցությունը, նախկինում գիտեք սահմանամերձ եւ բարձր լեռնային գոտի էր, հիմա սահմանամերձը առանձնացվել է եւ 80% է ֆինանսավորման չափաբաժինը։ Շատ մեծ ուշադրություն ենք դարձնում դեպի արոտավայրեր գնացող ճանապարհներին, սա նոր կարելի ասել կոմպոնենտ է, եւ ինչու՞ չէ նաեւ գյուղական համայնքներում հասանելիությունն ապահովելու համար կարևոր մեկ ծրագիր է օպտիկա մալուխային կապի անցկացումը, որովհետև այս արդյունավետ կապը եւ տեխնիկական միջոցները թույլ են տալիս նաեւ բարձր բարձրատրվող աշխատանքներ ունենալ յուղական համայնքներում, որովհետև IT ոլորտում կարող են նաեւ հեռաբար, այսինքն համայնքներից աշխատել։ Մեր ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ ենթակառուցվածքների ճկուն զարգացումը, որը թույլ կտա հատկապես համայնքներին ակտիվ գործել, դա ճանապարհաշինությունն է, լուսավորությունն է, նաև մեքենասարքավորումների ձեռքբերումը, որը արտացոլված է Շիրակի մարզի ներկայացրած հայտում, շուրջ 7 և 2 միլիարդ դրամի հայտ ենք ներկայացրել։ Եվ այս ընթացքում քննարկումները գնում են, ես որպես մարզպետ խիստ հետևողական եմ լինելու, որ մեր մարզից յուրաքանչյուր գնացած ծրագիրը հաստատվի։ Կարծում եմ այստեղ էլ որոշակիորեն մարզպետի հնարավորությունները եւ լիազորությունները պետք է օգտագործեն, որ եթե նպատակային է ծրագիրը եւ եթե կարող է որևէ գյուղական համայնքի համար նորուշ հաղորդել, ապա պետք է այդ ամենը իրագործել։